Բարև ձեզ, իմ շատ սիրելի հայրենակիցներ, ես ձեզ շատ սիրում եմ և չեմ մերժում ոչ մի անգամ, երբ Արեգ TV-ն նկարահանում է իմ որևէ ելույթը։ Հայ ժողովրդի զարգացումը սկսվում է 2040 թվականից, 39-40. Վերելք է սպասում, մեծ վերելք, ճանաչվում է հայ ազգը իր գիտելիքներով և ես հավոզված եմ, որ հենց այդ ժամանակ յուրաքանչյուր հայ կլինի հոգևորի ուսուցիչ ամբողջ երկրագնդի համար, այս գիտելիքները բոլորը պետք է հասնի մարդկությանը հայ մարդու միջոցով, թեկուզ թարգմանություններ կատարվում են, բայց միևնույն է, հայն է տարածելու դա, հայ մարդը կճանաչվի հենց դրանով, հայ մարդը այսպես թե այնպես ճանաչված է, սպորտում, գիտության մեջ, տարբեր երևույթների հարցերում, ինչ լավ բան կազմակերպում են, հայը նկատելի է, բայց գերագույնը դեռ հային սպասում է հետո, և դա կլինի հայը կհաղթի ամենուրեք, բոլոր ազգերը կիմանան, այս բոլոր գիտելիքները, որ տրված է եղել հրյա ժողովրդին, ստացել են եգիպտացիներից, բայց չեն կարողացել վերծանել կրճատ թվական սուտ տվյալների միջոցով տրվածը և մենք կարողացել ենք բացել դրանք, վերծանել դրանք, դրանց ժամանակը կգա և գիտությանը հայտնի կլնի գերագույն տվյալները, որը հատուկ է միայն հայ մարդում։ Այսօրվա հուսահատությունը մարդկությանը հայտնի չէ պատճառը, դա է, եթե մարդը իմանա հայ ժողովուրդը ինչ մեծ բանի է նախապատրաստվում, չի վախենա ոչ մի բանից, բոլոր պետությունների մոտ ճիշտ կլնի, որ մարդը հետևի, այդ որ պետություններն են ավելի շատ տուժվում պատերազմական գործողություններում։ Եվ ինչ է սպասում այն պետություններին, որոնք ավելի բարի են մարդամոտ, որ աշխատում են չլինեն պատերազմներ, որ ամեն ինչ լինի գերազանց ու լավ, նրանք շահում են, թե որ պետությունը հետո որպես ինչ կծնվի, դա հետոյի հարց է, ես դուրս եմ գրել բոլոր պետությունները, որը կենթանակերպի, որ նշանի տակ է ծնված, և այն պետությունները, որոնք վատ նշանով են ծնված, նրանց մոտ գործերը լավ լինել չեն կարող, ինչպես վճռվում է յուրաքանչյուր մարդու ճակատագիրը, այդպես էլ որոշվում է ազգի ճակատագիրը, ճիշտ է հիմա հայ ազգը դժվարություններով է տանում այդ ամենը, բայց դուք հետևեք միայն եղանակին, ֆիզիկական աշխարհը հիմա կոնկրետ դեպքում Հայաստանը իր բնության վիճակով շատ ավելի լավ վիճակում է, քան շատ պետություններ, որ հեղեղումների մեջ են ապրում, դա պատահական երևույթ չէ, դրանք բոլորը պատճառաբանված են և Աստված այդ ամենին տեղյակ է, երբ ում ինչ է սպասում կտեսնեն ապագայում։ Արցախը հայ ժողովուրդը, ես անվամբ, երբ մտածում եմ, որ հայ ազգից առանձին է, ինձ տարօրինակ է թվում, դառել է խաղալիք աշխարհի ձեռին, հայ բոլորը ձգտում են դրան, Արցախի բնությունը ընտիր է, Արցախի ժողովուրդը ընտիր են, հերոսներ, խելոք, լավ, ես շատ-շատ էին գիտեմ, որ շատ բարձրագույն մակարդակի վրա են և իսկական հայ են, բայց ինչու են բոլորը ձգտում այդ դիրքին, ինչու են ուզում տիրանալ դրան, որովհետև նկատում են, որ Հայաստանը չի ուզում, որ Արցախը միանա Հայաստանին, ինչու, ես դա չգիտեմ,
Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, որտեղ դա քաղաքականության հետ կապված է, միշտ զարմացել եմ, թե ինչու Արցախը առանձին է Հայաստանի մեջ չի։ Թող այդ հարցին ղեկավարները մտածեն, պարզեն, ինչի է դարել կռվախնձոր Արցախը, երբ հայ է ընդամենը ամբողջ Արցախի ժողովուրդը։ Եթե հայ է, Հայաստանին պետք է միանա։ Առանց այդ էլ բոլոր երկրներում հայերը լիքն են։ Տարածությունը այդ հարցը չի կարողանում լուծի։ Այդ հարցը կլուծվի ժամանակին, ես չեմ կասկածում։ Բոլոր հարցերը Հայաստանի համար դրական լուծում կունենան, երբ հայ ժողովուրդը ինքը կատարի իր դերը։ Այսինքն կդառնա աշխարհի մասշտաբով հոգևորի ուսուցիչ, կստեղծի արքայական աշխարհ, ոչ թե այնպիսի աղավաղված աշխարհ, ինչպիսին հիմա կա, այլ իսկական արքայական աշխարհ, որ ոչ մի չար մարդ չի լինի, որ բոլորը ճիշտ մտածողությամբ կապրեն այնպես, ինչպես Աստված ինքն է պահանջում, ընդամենը մնում է իմանալ, թե Աստված ինչ է պահանջում։ Մարդը չգիտի ինչ է ուզում Աստված, եթե դա իմանա ու անի այնպես, ինչպես Աստված է կամենում, բոլոր հարցերը դրական լուծում կունենան։ Արցախի դիրքը, հողը, բերքը, սննդամթերքը, նրանց սննդամթերքը շատ ավելի բարձր մակարդակի է, քան Հայաստանինը։ Մենք Հայաստանինը գիտենք, որ ավելի ուժեղ, ավելի լավ որակ ունի, ինչպես ջուրը, այնպես էլ մնացած բոլոր մթերքները։ Այդ նույն մթերքները Արցախում ավելի բարձր մակարդակ ունեն, քան Հայաստանի մյուս տարածքներում։ Ուրեմն, գիտենալով նրա գինը, բոլորի ախորժակը քաշում է ունենալ Արցախը իր պետության ենթակա։ Պետք չի դա։ Եթե ձտշնամու ձեռքը չի հասնում Արցախին, ավելի ախորժակը գրգռվում է, միանում է այլ պետությունների և բոլոր նրանք, նույնիսկ նրանք, ովքեր օգնում են Արցախին, նրանք էլ ախորժակ ունեն Արցախին, բայց իսկական լուծումը սպասվում է դեռ հայ ժողովուրդը ինքը պետք է իմանա, որտեղ պետք է լինի Արցախը, Արցախը իր դերում չէ։ Արցախն ինքը պետք է որոշում ընդունի միանալ հայ ժողովրդին, բայց դեռ հայ ժողովուրդը իր դերում չի։ Դրա համար հարցը ձգ-ձգ բում է, այդ հարցի լուծումը անպայման կունենա դրական լուծում, ես չեմ կասկածում, ճիշտ է, շատ ազգեր կտուժեն, բայց միևնույն է, հայը հաղթանակով է ավարտելու այս վեճերն ու հուսահատությունները։ Թշնամին կտուժի, կփոխվի որակը, շատ բան կկորցնի, շատ կորուստներ կունենա ու մնում է դրան, կհասկանան թե չեն հասկանա, նրանց համար առանձին ճակատագիր է նախատեսնված, ինչպես նախատեսել է Աստված, կլինի այդպես, հիմա թե առանձին պետությունները ինչ են պահանջում, ինչ են սպասում եզրակացություններ անելով այս կռիվների հետևանքներից, դրանք բոլորը երկրորդական են, ամեն ինչ փոխվելու է, դեռ Աստվածայինը, դեռ տիեզերքը քննարկում է բոլոր ազգերի դիրքորոշումները։ Ես հիմա ունեմ սովետական կարգերի փլուզումից հետո ստացված բոլոր պետությունների ճակատագրական տվյալները, բոլորը ունեմ իմ ձեռքի տակ ու սպասում եմ, ինչ է սպասում այս թոհու բոհից, այս հուսահատությունից, այս մարդկանց անգիտակից վերաբերմունքից։ Նրանք չեն մտածում ինչ է լինելու իրենց ժողովրդի հետ, իրենց հետ, իրենց պետությունների հետ, բայց Աստված դրանք շատ լավ գիտի և կիրականանա այնպես, որ միևնույն է հայը հաղթողի դերում է,
բավականի ինչքան տարապել է, ինչքան կորուստներ ունեցել է։ Հայ ժողովուրդը եղել է առաջին ազգը, որը կարողացել է տալ եւ կրթության աշխարհը, եւ ստեղծագործությունների աշխարհը, եւ ամեն ինչ եղել է այնպես, ինչպես Աստված է կամեցել։ Բայց դրանից հետո շատ բան է փոխվել, հիմա էլ շատ բան փոխվելու է, որպեսզի Աստված կարողանա վերականգնել այն, ինչ եղել է շատ վաղուց։ Մենք սպասում ենք նոր արքայական աշխարհին։ Վանգան ասել է, որ մոտակա ժամանակներում Ադրբեջանը կործանվելու է։ Ադրբեջանը դրանից է վախեցած հիմա, բնական է, փորձեր է անում խաղաղ ճանապարհով հարցերը լուծելու։ Բայց դա Վանգայի թույլ տված սխալն է, ոչ թե Աստծո։ Վանգան իր տեսածը այդ պահին պիտի ասեր, թող ոչ մի երկիր, ոչ մի ազգ չկործանվի, թող հարցերը լուծվի այնպես, որ մարդկության մեծ կորուստներ չլինեն, որովհետև այդ մարդկությունը կարող է հետո շտկվել, իսկ եթե կործանվեց, իջնում են կենթանական աշխարհ։ Արդեն դրական լուծում ստեղծել շատ բարդ ու դժվար կլինի։ Ադրբեջանին ես չեմ կարող ասել ինչ է սպասում, որովհետև ես այդ հարցերի մեջ չեմ խորանում, չեմ հետաքրքրվում, ով չար է մտածում, նրա մոտ չարը իր գործը անում է։ Թող լավ լինեն, եթե խնդիրը բերվում է մեր 1.5 միլիոն կոտորածներին, դրա պատասխանին իրանք պիտի անհանգստանան ինչ անել։ Դա մենք չենք անում, մենք էլի պատերազմ չենք անում, մենք վրեժ խնդիր նույնիսկ չենք լինում, ոնց կարելի է չգնահատել հայ ժողովրդի այդ մեծահոգությունը, վրեժի լուծում իր զոհերի համար, այդքան զոհեր տալուց հետո անգամ նրանք հարցակվում են, ինքը պաշտպանվում է։ Դա առավելություն է Աստծո աչքում, Աստված դրանք բոլորը գիտի, տեղյակ է, գնահատում է եւ իրեն համապատասխան լուծումը կլինի, ես չեմ կասկածում։ Սպասում է գերություն աշխարհի մասշտաբով եկող տարի, այս տարի չկա ոչ մի բան։ Եկող տարի գերությունը որ երկրներում ինչ տեղի կունենա, դա ժամանակը ինքը ցույց կտա։ Ես տեղյակ չեմ դրան, որտեղ քաղաքականության հարցերով շատ քիչ եմ զբաղվում։ Անկեղծ ասեմ, ես հեռուստատեսությամբ հետևում եմ միայն, թե որ երկրներում է բնությունը հարված տալիս, ժողովուրդը դրան նշանակություն չի տալիս։ Ճիշտ է, մեղք են, հեղեղումներ են, փոթորիկներ են, շատ բաներ են տեղի ունենում բնության կողմից։ Հիմա բնության ֆիզիկական աշխարհի դերն է գործում, այն մնացածը քնած են։ Այդ է պատճառը, որ ես չեմ կարողանում այսօր բացել իսկական գաղտնիքները։ Այդ գաղտնիքները կբացվեն ժամանակի ընթացքում, երբ ինձ դա կթույլատրվի։ Այսօր մենք ֆիզիկական երևույթները պետք է տեսնենք, ինչ է տեղի ունենում բնության մեջ, որ ազգի հետ ինչ է տեղի ունենում, դրանց հետևենք, շատ բանի կհասնենք գիտելիքների առումով, կիմանանք ով է ուժելու, ով է շահելու։ Հայաստանը իր կարողություններով գտնվում է շատ հարմար դիրքի, ծովի մակերևույթից բավականին բարձր մակարդակի վրա, եւ իր կարողություններով տարբերվում է մնացած բոլոր ազգերից։ Ինչով? Միակ պետությունն է, միայն ազգը, որ իր պատմության մեջ չունի այնպիսի դեպքեր, որ ինքը անմեղ տեղը հարցակվի մի այլ պետության վրա իր շահերից ելնելով։ Չկա այդպիսի բան։ Հայ մարդու նման շատ քիչ ազգեր գոյություն ունեն, որ այնպիսի հյուրասիրություն, այնպիսի
aratuțun, azat, lav, țancuțunet, vor, uzumen bolori, hamar, lav linet. Hai martu caroguțun, nera, angna hatelien. Ciște, duc ca sex naiv, can martic, vor ai spes, ai spes, bața sa canen, drang. Խեղաչուրվածեն, նրանք իրենց պատիժը կստանան, հայ ազգը լրիվ կմաքրվի և հայ ազգը կճանաչվի որպես գիտելիքների առաջին մատուցողը։ Հայը իրեն կարող է ճանաչել այս գիտելիքների միջոցով։ Այն, որ այս գիտելիքները մինչև հիմա չի եղել, իսկ հիմա կա, դա տիեզերքի պատգամն է աստվածային վիճակը այս դրանց մեջ տրված է կրթության աշխարը։ Կրթության աշխարը առաջին անգամ երկրի վրա տրվել է և այս կրթությունը պարունակում է նաև իր գաղտնիքները, որոնց մասին ոչ բոլորը պետք է իմանան։ Այդ է պատճառը, որ այսօր 12 գրքից բացի գոյություն ունի նաև 12 մեծ գրքերին համաչափ, գրքերի չափ համարյա տեսություն, որը իրենից ներկայացնում է այն գաղտնիքները, որ մինչև այսօր վերծանված չի եղել, այսօր վերծանված է, բայց դեռ ժամանակը չի հայտնաբերել։ Դեռ բնությունը գործ ունի անելու, բնությունը անում է այն, ինչ Աստված նախատեսել է։ Եթե ձեզ թվում է, որ Հնդկաստանի, Չինաստանի կամ այսինչ այնինչ երկրի հեղեղումները, երկրաշարժները, կոտորածները և այն ամենը ինչ տեղի է ունենում բացասական իմաստով, նորմալ երևույթ է, բնությունը հենց այնպես պատահական երևույթ է տեղի ունենում, ոչ, դրանք բոլորը նախատեսնված են, դրանք բոլորը ծրագիր են ու պետք է կատարվի։ Այսօր այսքանը, բաժանորդագրվեք Արեք TV-ին, մենք կհանդիպենք։